Շնորհավոր նոր 2012 թվական, շնորհավոր Սուրբ Ծնունդ։ Այսօր հյուրընկալվել ենք գրող, լրագրող, արվեստաբան, մշակութաբան, գեղանկարիչ, նկարիչ Լևոն Լաչիկյանին մեկ նպատակով պիտի պարզենք, թե 2012 թվականը ի վերջո ինչ է բերում այս գեղարվեստական առումով բոլոր բնագավառներում, մշակույթի, արվեստի ինչ ակնկալիքներ ունենք եւ առասարակ ինչ ունենք մինչեւ հիմա դուք որպես մշակութաբան, բայց ի վերջո որ մասնագիտությունն է ձեզ ավելի, այսպես ասենք, հարմար Լևոն, գրողը, մշակութաբանը, արվեստաբանը, արվեստագետը։ Նախ ես էլ օգտվելով առիթից ուզում եմ իմ հայ ժողովրդին եւ աշխարհի մարդկությանը շնորհավորել 2012 թվական թվակողելու առիթով եւ մաղթել ամենայն բարիք, առողջություն, առատ սեղաններ, հարուստ ոգի, որովհետև առանց ոգու այդ սեղանները դատարկ են բնականաբար եւ բնականաբար նաեւ Սուրբ Ծնունդ։ Ձեր ասած այդ վարկած մագդիրներից որն եմ ես ինքս էլ եմ երբեմն հարց տալիս, թե որն եմ ի վերջո, կարող եմ ասել նաեւ գեղագետ, որտեղ մասնագիտական կրթությամբ գեղագետ եմ, բայց այդ բոլորի հետ միասին կամ նրանցից առաջ ես արվեստասեր եմ։ Ինձ համարում, այսինքն մեկը այն հազարավորներից, որոնց համար ստեղծվում է արվեստը, ու ի վերջո եթե չեղավ արվեստասեր, չի լինելու նաև գրող, չի լինելու երաժիշտ, չի լինելու նկարիչ։ Դուք տարիներ շարունակ թե գրքեր եք հրատարակում, ցուցահանդեսներ բացում, վերջերս Երևանում էլ բացեցիք, Գյումրիում էլ եւ բոլորովին վերջերս աշխարհի մշակութային մայրաքաղաքում, Նյու Յորքում, հա, ձեր ցուցահանդեսներ վերջերս եք վերադարձել։ Օրերս ինչպես ընդունվեց այնտեղ այս գրաֆիկան, հայկական գրաֆիկան, Գյումրի, Մեղրի պատկերներով, մեր երկրի, այսպես ասենք, ամենագեղեցիկ պահերը ներկայացնող գրաֆիկան, թե Գյումրի, թե ասեմ, որ օրերս չէր, այլ անցած տարեր, եթե նկատի ունենանք, բայց մի 2-3 շաբաթ առաջ եք վերադարձել։ Դեկտեմբերին էր ցուցահանդեսը, ուղղակի հրավերը Պոլսայի օգնության միություն, որը Հայաստանում դպրոց ունի, Հինտլյանի անունը գրող, եւ ահա այդ շրջանակներում, որ իրենք մշտապես հավաքում են, այս տարի որոշել էին հայտնի արվեստագետ հրավիրել։ Ինձ համար էր հետաքրքիր Գայանե ջան, որ Հայաստանում բավական լավ ընդունելություն գտնելուց հետո գրաֆիկաները, ինչպես դուք նշեցիք, աշխարհի մայրաքաղաքում ինչպես պիտի ընկալվեն, եւ ես հասկացա մի բան, որ արվեստը ինչով է առանձնանում ընդհանրապես մյուս մարդկային գործունեության ոլորտներից, որ այստեղ կարևորվում է ոչ միայն ինչը, թե դու ինչ ես նկարում, այլ ինչպես ես անում։ Ու ես հասկացա, որ եթե գիծդ լավն է, նուրբ է, մեջ արվեստ կա, նաև հոգի կա այդ ելևէջների մեջ, նաև պիտի լավ ընկալվեր, եւ պիտի ասեմ, որ ես չէի սպասում նման լավ ընդունելություն, որովհետեւ պիտի ասեմ ցուցահանդեսից հավանաբար րոպեներ անց ամբողջը վաճառվեց։ Հաջողացիք, ամեն ինչ վաճառեցիք։ Իհարկե դրա համար նախապատրաստական մեծ աշխատանք էր տարվել, ուղարկվել էին այդ գովազդային։ Այսինքն հետաքրքրեցին այս գրաֆիկական աշխատանքները ամերիկացիներին։ Ամերիկացիները ես վախենում էի, որ մի քիչ ամերիկյան ճաշակը մի քիչ ավելի այսպես մերինից տարբեր է, բայց հասկացա, որ այդպես չէ, նախ իրենք ասեն, որ մեծ մասը պոլսահայեր են, եվրոպական ճաշակ իրենց մոտ, ինչպես գիտեք, ֆրանսիական զորեղ ավանդույթներ կան այնտեղ, բայց նաև ինձ հետաքրքրում էր, թե բուն ամերիկացին ինչպես կմոտենա հարցին եւ ընդհանուր մի դրվագ ասեմ, այցելուների մեջ մի չինուի կար, չգիտեմ թե ինչպես էր հայտնվել այս ցուցահանդեսին, եւ ինքը կռիվ տվեց Գյումրվա բակ նկարի համար։ Ես նույնիսկ մտածում եմ Երևանում կարող է այդ նկարը առանձնապես մեծ ընդունելություն չգտնել, բայց որ նա ուղղակի պայքար մղեց եւ իհարկե չկարողացավ հաղթել, որտեղ արդեն նկարը վաճառված էր։ Բայց բոլոր դեպքերում սա պիտի ասեմ ինձ շատ ոգևորեց եւ թույլ տվեց ասելու, որ հայկական աշխարհ խորագիրը գրող ցուցահանդեսը իրապես արժի հայկական աշխարհին ցույց տալ, որովհետեւ իմ խորին համոզմամբ նույնիսկ Տիգրան Մեծի օրոք Հայաստանը սահմաններ է ունեցել, մինչդեռ անսահման է հայկական աշխարհը, ու ես փորձում եմ այդ աշխարհի հետքերով գնալ։ Լավ, ուրեմն մենք էլ հիմա մի փոքր զրուցենք այսօր հայկական աշխարհում տեղի ունեցող մշակութային անցուդարձի մասին, իհարկե գրականություն, արվեստ, երաժշտություն, գեղանկարչություն, այնուամենայնիվ տեսեք, այդ դուք ասում եք ցուցահանդեսներ, տարեկան հարյուրավոր գրքեր են հրատարակվում, հարյուրավոր ցուցահանդեսներ են բացվում, չէ՞, հրաշալի համերգներ են տեղի ունենում, համենայնպես թե 2011-ին, թե 10-ին, թե նաև ակնկալենք, որ 2012-ին էլ նույնը տեղի կունենա։ Մի կողմից դա իհարկե շատ լավ է, բայց մյուս կողմից
հենց շատ ու շատ մշակույթի գործիչներ, արվեստագետներ ասում են, մեր հասարակությունը գավառականացված է, մշակութային ցածր արժեքներով է ապրում եւ այլն, այսինքն կարծես թե ինչ-որ պարադոքսալ իրադարձություն է, վիճակ է, հա, որոշ վերջին տարիներին։ Մի կողմից իսկապես փառատոներ, հրաշալի երաժշտական փառատոներ, երաժիշտ կատարողներ, անվանի համաշխարհային հռչակի տեր մարդիկ գալիս նվագում են եւ իսկապես դահլիճները լիքն են։ Գրքեր են տպագրվում, լավ, վատ, թերևս դա արդեն ընթերցողը կորոշի, բայց այնուամենայնիվ շատ է դժգոհությունը նաև, այսպես ասենք, մշակութային արժեքների անկումից կամ չգիտեմ, դուք ինչ կարող եք ասել։ Ես կարող եմ ասել, որ երկու տեսակետներն էլ ճիշտ են, թե նրանք են ճիշտ, ովքեր ասում են, որ ուղղակի ասք չենք բացում այս փառատոների առատությունից, այս մշակութային գրքերի տպագրությունից, որ աչքերդ ուղղակի խտխտում են, հա, այդ պատկերը, որ մտնում ես գրախանութ, բայց նաև ճիշտ է խորքային առումով, որովհետև արտաքինը այլ է, իսկ ներքինը կամ հոգևորը այլ։ Ես մի օրինակ բերեմ ու տեսեք տարիներ առաջ 2001-ին, հա, նշվեց քրիստոնեության ընդունման 1700-ամյակը, բայց միջոցառումներ եղան, հիշում եք Խոսրով Հարությունյանը ղեկավարում այդ հանձնաժողովը, ինչ որ խմբեր հրավիրվեցին, բայց ես հետո որ արդյունքը պիտի ամփոփվեր, ափսոս չեղավ այդ արդյունքի ամփոփումը, իմանայինք թե այդ միջոցառումները այս ժողովրդի հավատքի վրա ինչ ավելացրեցին, թե ոչ։ Նույնիսկ մեկը մի այսպիսի անեկդոտ էր հորինել, որը տպարվել է, ասում են կան շուտ ենք ընդունել քրիստոնեությունը, որ մոռացել ենք այդ մասին։ Հիմա գանք բանին, այսօրվա մեր մշակութային կյանքին, ես եւս ընդունում եմ, որ այո, փառատոները հաջորդում են, մոնո ներկայացումներ, հայֆեստ, ոսկե ծիրան, չգիտեմ, արձաթե, խնձոր, թե ինչ, բայց ուշադիր եղել եմ, որ կարծես թե ամեն մի փառատոն ունի իր համակիրների կամ այսպես բարեկամների այն շրջանակը, որը չի փոփոխվում գրեթե, այսինքն եթե կինոյի թատրոնի ինստիտուտի ուսանողներն են այնտեղ հիմնականում ակտիվ կամ կինոգործիչների միության անդամները, այս գծով ասենք երաժիշտները, բայց հասարակությունը անհաղորդ է մնում այդ ամենը։ Հասարակությունը այդ մշակույթի կրողը չի դառնում։ Կրողը չի դառնում, այսինքն խոսքը էստես հասկանում եմ ձեր մտահոգությունը բոլոր ազնիվ մտավորականների, որ այն գեղարվեստական միջավայրը, որ ուզում եք որ լինի, փաստորեն չկա։ Եվ դա միջոցառումներով չի պայմանավորված։ Ի վերջո պետք է ավելի խորքային պատճառների մեջ մտնել ու փորձել իրապես մի հատ առաջինը հասկանալ, ախտորոշել թե ինչու է այդպես։ Օրինակ ախտորոշումներից մեկը ես ասել եմ երկախտն է, որով տառապում է մեր հասարակությունը։ Բոլորը երգում են։ Ոչ միայն բոլորը երգում են, այլ չուզեն բոլորը լսում են, որովհետև մեզ ընտրություն չի թողնում։ Մշակութային զուլալ հաղորդումներ կարծես թե բացակայում են հեռուստատեսությամբ, իսկ այսօր դա ամենազորեղ միջոցն է փաստորեն։ Եվ պիտի ասեմ, որ այդ առումով ես համեմատություն ունեմ անելու, կարծում եմ ճիշտ։ Տեսեք, Երևանում որքան էլիտար շենքեր են կառուցվում։ Արդյոք դրանով հաջորդի բնակարանային հարցն է լուծվում։ Երբեք։ Ուրեմն ինչ է ստացվում, կարծես թե ստեղծվել է կաստայական մի շրջան, ինչպես այնտեղ, այնպես էլ մշակույթի մեջ, այսինքն մարդիկ, որոնք մեջն են, մի տեսակ ավելի անհոգ են, նաև գումար ունեն։ Օրինակ ես ինքս ուզում եմ Երևանյան հեռանկարներ փառատոնի յուրաքանչյուր համերգի ներկա լինել, բայց շատ ներողություն, նույնիսկ ես չեմ կարող դա անել, ինձ նման շռայլություն տալ։ Հրաշալի փառատոն է, վերջո, բայց լավագույն երաժիշտ կատարողներն են գալիս։ Դոմինգոն է գալիս, բայց խնդրեմ, Պլաչիդո Դոմինգոյի համերգին ես կամ դուք կարող եք ներկա գտնվել։ Ես որպես լրագրող ներկա եմ գտնվել, այո։ Թողեք ձեզ նախանձել, բայց ընդհանուր առմամբ պիտի ասեմ, որ պիտի կարողանալ մշակույթի նախարարության ազնիվ առաքելությունը կլինի դա թե մեկ ուրիշ գերատեսչության ընդհանրապես պետք է ամեն հարցը լինի հանրապետության նախագահի ուշադրության կենտրոնում, որտեղ ամեն անգամ մենք խոսում ենք, չէ՞, այդ մշակույթից, մշակութային ազգից, այս տարի պիտի փառավոր ձևով նշենք հայոց գրատպության 500-ամյակը, բայց եկեք այդ պարադոքսը հասկանանք, նշում ենք 500-ամյակ Վենետիկ 1512 թվական եւ 2012 թվական Երևան 1-2 գրախանութ ընդամենը եւ 3-4 ընթերցող։ Սա է փաստը։
Բայց չեն կարող այդ փաստը ցուցադրել աշխարհով բեք, պիտի գոնե մինչև հիմա ինչ որ նախապատրաստական աշխատանք հարվածներ, բայց ներողություն, 2011 թվականին էլի հարյուրավոր գրքեր են լույս տեսել, բազմաթիվ գրքեր մրցանակների արժանացան։ Ճիշտ է, դա չխանգարեց, որ մեկ գրախանութ անի գրախանութը օրինակ փակվի, համենայն դեպս մշակույթի նախարարությունը խոստանում է, որ այս 2012 թվականին շարժական գրավաճառ փոքրիկ կրպակներ պիտի տեղադրվեն 40-ից ավել մեր մայրաքաղաքում, չգիտեմ ինչքանով դա կավելացնեն ընթերցողների թիվը, բայց այնուամենայնիվ ինչ եք կարծում դրսից, երբ որ գան բազմաթիվ հյուրեր գրողներ արտասահման, թեև 2011-ին էլ եկան գրական ճեպընթացի մասնակից գրողները, նրանց տարան Ջերմուկ, Սիսիան եւ այլն, բայց այնուամենայնիվ գալու են չէ Երևան, արդյոք շատ տխուր պատկեր չի լինի թեկուզ գրախանութների առումով։ Մանավանդ երբ որ դուք եղել եք Նյու Յորքում, պարզ է որ այնտեղ գրախանութներ եք մտել։ Չէ, ես մտել եմ թե գրախանութներ ու այս անգամ Ամերիկան ներսից եմ տեսել։ Իմ ասածը հետեւյալն է, որ ցանկացած միջոցառում մանավանդ հսկայական ֆինանսական միջոցներ են ուղղվելու այդ ուղղությամբ։ Այդ միջոցառումները չարվեն զուտ որպես միջոցառումներ, ինչպես սովետական միության ժամանակ ասում են գալոչկա դնելու համար, այլ իրապես փորձեն դրա հետք թողնել, հոգևոր հետք թողնել։ Հիմա որ նշեցի 1701-ի միջոցառումներ, որ ասի թե ինչ ավելացրեց մեր քրիստոնեական հավատքին, չէ՞, այդքան միջոցառումները, գրեթե ոչինչ։ Հիմա չցանկանա, որ այս 500-ամյակին նույն ձևով անցնի, այսինքն հոբելյանական հանձնաժողովը գրքեր տպի պետպատվերի շրջանակում, ցուցահանդեսներ տնենք, հյուրեր հրավիրենք, լավ կոնյակ խմացնենք, ճանապարհենք։ Դա մեզ ոչինչ չի տա, մենք պիտի միջոցառումամոլությունից կամ այդ հոբելյանական բաներից հոբելյան լինի ամեն օրը։ Այսինքն այո շատ է խոսում գրքի քարոզչության պակասից, տեսեք ամեն ինչի քարոզ կատարվում է եւ այլն։ Ուղղակի այսօր դատարել ենք մենք գիրքը քննարկելուց։ Ես շատ եմ ուզում, որ եթե հայկական ֆիլմ է, միայն գիրքը չէ, գեղարվեստական ընդհանուր ֆիլմ ներկայացում, ասենք թե մարդիկ են հավաքվել են եւ շատ օրինակ Լևոն Հախվերդյանի ժամանակ հիշում։ Ես ինքս ինչպես եմ աճել սովորել Լևոն Հախվերդյանի քննարկումներով, Հենրիկ Հովհաննիսյանի խոսքով։ Այսօր ուր են, այսինքն ուր չկան այդ մտավորականները, որոնց կարելի է մասնագից դարձնել գեղարվեստական կյանքին։ Դրա փոխարեն տեղի են ունենում գրքերի շնորհանդեսներ, գովաբանություն, փառաբանություն, բայց ի վերջո ով պիտի այդ տեսեք արվեստագետներից, գրողներից շատերի հետ ում հետ զրուցում են, բոլորը հենց չէ, ոչ միայն նույն բանն են ասում, այլև իսկապես ի խորոց սրտի ուզում են, որ ինչ-որ բան փոխվի, բայց վերջի վերջո փոխողը դուք տիլեք, ինչ որ մի, չէ, ասենք, պահ մեկը պիտի վեր կենա, ասենք, այդ քաջություն ունենա, գիրքը հրատարակի ասի, այ այս գիրքը դնում եմ ոչ թե շնորհանդեսի գրողների միությունում, այլ եկեք եւ ինձ քննադատեք, խոսեք, ասեք ինչ ճիշտություն է։ Բայց որ մեկը այդ քայլին չի գնում։ Չէ, նայեք ձեզ ասեմ, այդպես չէ որ չի գնում, արդեն դուք գնացեք այդ քայլին։ Ազատություն ռադիոկայանը ձեր միջոցով եւ կեցի Ազատություն ռադիոկայանը, որ այդչափ մշակույթին տեղ է հատկացնում։ Ես լսում եմ բոլոր, ես ամենալավ ռադիոընկերներից եմ ինձ համարում, տուն ունեմ 15 հատ ռադիո, ես կաբինետում 2 հատ կոնե, շարժական եւ անշարժ։ Նշենք, որ մենք գտնվում ենք Հայօգնության ֆոնդի գրասենյակում, որտեղ աշխատում է տարիներ շարունակ Լևոն Լաչիկյանը որպես մամլո քարտուղար, մամլո պատասխանատու։ Այո։ Ես մտածում եմ, որ ամեն մեկս անում ենք, բայց լծակների հարցը։ Հիմա ես տեսեք ինչ եմ անում, իմ գրքերով, որ այստեղ սեղանիս կա, ասենք մեկը արվեստաբանական է ժողովածուն, մյուսը ճամփորդական նոթերը, լեզվին նվիրված, չգիտեմ գիրքը, ցեղասպանության նվիրված գրքի առաջաբանը, այսինքն ես փորձում եմ իմ ուժերի չափով անել, բայց ես չեմ կարող ավելին անել, քան որի լծակը ես չունեմ։ Իհարկե, եթե վերցնես ի պաշտոնը, պիտի անի մշակույթի նախարարությունը, այսինքն ով է զբաղվելու գրողների միությունը, հա, թերևս քննարկումները, գրողների միությունը նախագահ խոստանում է, որ այս տարվանից այլևս կլինեն գրքերի քննարկումներ եւ կդադարեն այդ փառաբանող շտորհանդեսների։ Ես ուզում եմ հավատալ, որ այդպես կլինի, գիտեք ինչ, այսպես խոսում է գրողների միությունում 400 անդամ կա, 500 անդամ կա, գուցե ավելի շատ գրող կա, քան գրողների միությունում կա, դա չի բացառվում։ Պարզապես մի բան կա, ասենք թե ովքեր են դառնում, չէ՞, միության անդամներ։ Ես մտածում եմ, որ եւ ոչ թե ես պիտի գնամ դիմեմ, ասեմ, գիտեք, ես էլ եմ գրում, եկեք ինձ ընդունեք, այլ երևի թե ես լինեի նախագահ, ինքս կտեսնեի ով է լավ գրիչ ունի, ես իրեն կհրավիրեի։ Միության անդամ չեք։
Չէ, ես միության անդամ չեմ։ Հետաքրքիրն այն է, որ ինքս բանասիրական կրթություն ունեմ, բայց նկարիչների միության անդամ եմ, բայց գրողների միության անդամ չեմ, որովհետև չգիտեմ ինչու չեմ։ Ես կուզենայի շատ սիրով, որովհետև ասում է արժի լինել անդամ թե ոչ, իհարկե որևէ ընտանիքի անդամ լինելու այդ պատիվը մարդուն մի տեսակ բան է տալիս, ուժ է տալիս, լիցք է տալիս։ Եվ նորից եմ կրկնում, իհարկե գտնում եմ, որ ի պաշտոնե մշակույթի նախարարությունը կոչված է, ուղղակի նա պարտավոր է անել այս ամեն ինչը, հավաքելու բոլոր, այսինքն այն մարդկանց, ովքեր մտահոգ են, մի հատ լսելու, կազմելու, մի խումբ ստեղծելու եւ ի վերջո այս 12 թվականին ես ինչ եմ մաղթում, որ հոգու ցնցում լինի, որովհետև այդ մայաների բանով ասում է աշխարհի ցնցում Աստված մի արածը, բայց որ ինչ որ բան լինելու է հաստատ պիտի լինի, որովհետև այսպես առանց արվեստի, անհոգի, այս զուտ ինտերնետ համացանցային, չէ, ուղղակի մարդկությունը կործանման է գնալու, որովհետև չի կարող առանց ճշմարիտ հոգու արժեքների, ասենք, քայլ գծել։ Այսինքն մարդկային ջերմությունը, որ մեզ մոտ դեռևս կա, պետք է պահել, իսկ դա պիտի գրականությունը պահի։ Եվ ընդհանրապես գիրք կարդալու, օրինակ ես գտնում եմ, որ կրթության նախարարությունը, գիտեք ինչպես պիտի նպաստի, ուղղակի փոխանակ, որ այդքան ծանրաբեռնի թեմա բաները, առարկաները, այս մտցնի, ուղղակի ընթերցանության դաս սահմանի։ Կամ լավ երաժշտություն լսելու դասաժամ, օրինակ առաջի դասարանից, ուղղակի լսելու։ Այսինքն, եթե մենք երեխայի մոտ այդ քիմքին հասու չդարձնենք, թե ինչ բան է ճշմարիտ արվեստը, այսինքն եթե մենք հոգևոր հացի փոխարեն ծամոն տանք կլելու համար, նա կյանքում չի հասկանա, թե այդ հացը ինչ բան է հոգևոր։ Կամ ինչ համ ունի։ Այսօր ես որ ասում երեխաներին պետք չէ մեղադրել, գիտեք ինչու, որովհետև մենք իրենց ընտրության ոչ մի հնարավորություն չենք տվել։ Ուղղակի ամբողջ եթերը լցրել ենք երկերով եւ ասում ենք երեխան չգիտի թե հայ գրող կա թե չկա, հայ նկարիչ կա թե չկա, շատ կան։ Ես այսօր մտնում ընկերներիս արվեստանոցին շռայլ գործեր են ստեղծվում, բայց ներկայացնելու այս հանգամանքը չկա։ Եվ մյուս կարևոր հարցը գային է, դուք անում եք մշակույթի մեկնաբանություն Ազատություն ռադիոկայանում։ Այսօր մենք քանի մշակութային պրոֆեսիոնալ մեկնաբան ունենք եւ ժամանակը չէ որ պատրաստենք այդպիսի կադրեր, որովհետեւ ես վախենամ թե լինի նույնը ինչ որ եղել է, այսինքն ես պարզապես լրագրող եմ, բայց այդ ձեր հարցի, չէ, այդ ձեր հարցի հետ կապված, իրականում շատ լսելի է հաճախ, այսպես ասենք, դժգոհություն, որ գրաքննադատություն, թատերաքննադատություն, չէ, կինոքննադատություն եւ այլն, արվեստագետները ընդհանրապես արվեստաբանները շատ пассив են եւ օրինակ ցուցահանդեսներ են բացվում, ոչ բոլորն են իհարկե շատ լավ, բայց անամենայնիվ պրոֆեսիոնալ արվեստաբանի խոսք չի հնչում, չէ՞։ Խոսքը սրա մասին է։ Նայ մշակութային մեկնաբանություն, որովհետեւ միան լրագրող, որ լուրեր հաղորդի բան, դա քիչ է։ Մենք բարձ լրագրողներս ոչինչ չեն կարող անել։ Բոլոր դեպքերում ես հետեւյալ կարծիքն ունեմ, որ պետք չէ որ նոր ավարտը գալիս է, ասենք լրագրության ֆակուլտետն ավարտած, ասում է ինչ գրեմ, խմբագիրն ասում է դե լավ մի հատ հրավերատոմս կա համերգի գնա գրիր համերգի մասին։ Պարզ է, բայց այդ պրոֆեսիոնալ արվեստաբանները ինչու չեն զբաղվում, ինչու են քիչ զբաղվում, քննադատական հայացքը ինչու է քիչ, թե գրաքննադատության, թե ինչպես ասացի թատերական։ Ես գտնում եմ, որ արդեն հոգևոր հացի ենք խոսում, բայց նաև եկեք խոսենք կենսական հացի մասին, հանապազորյա հացի մասին։ Հավանաբար իրենք ունեն այդ խնդիրը հանապազորյա հացի, հաց վաստակելու։ Իրենք մի տեսակ փեշակը փոխել են, ուրիշ գործով են, էլի զբաղվում։ Այսինքն ստացվում է կախարդական շրջան։ Եվ այդ շրջանից ինչ որ ձևով պիտի դուրս գա, չէ՞։ Որտեվ ի վերջո առանց մեկը մյուսի հետ շփվելու, խոսելու, դիալոգի, թեկուզ առանց քննադատության շարժում չի լինում, չէ՞, թե գուցե սխալվում եմ։ Չեք սխալվում, ընդհանրապես արվեստը երկխոսություն է, արվեստագետը ինքը ծնում է, երկնում է արվեստը, բայց նաև ոչ թե օդի մեջ կամ իր համար, այլ հասցեատիրոջ համար։ Ահա այդ հասցեատիրոջը դաստիարակել է պետք, որովհետև հանկարծ ասենք թե սերունդների միջև, օրինակ ասում ենք մենք միջին սերունդ, բայց մենք աճել ենք, չէ, գրականությամբ, հայ համաշխարհային գրականության վրա, օրինակ նկարչությունից քիչ առաջ խոսեցինք, ես ասեմ մի բան, որ իմ համոզմունքն է, ամենալավ հայ նկարիչը գիտեք ով է, ըստ իս, Աքսել Բակունցը։
Եվ միանգամայն ճիշտ եք դերևս։ Ես որ Բաքունց եմ կարդում, այնպիսի գույներ եմ տեսնում այնտեղ այդ Գորիսյան պատկերի Գորեսի եւ այլն, որ այս Գորիսում եղա, այս Բաքունցով ճանաչեցի Գորիսի։ Ընդհանրապես մենք այսօր այ պետք է կարողանաս երեխայի մոտ ինչպես եմ ես Բաքունցի պատկերներով, հա, չգիտեմ, Միրհավն է դա, մյուսն է, ալպիական մանուշակն է, այսինքն գույները տեսնելու կարողություն է պետք։ Ես հիմա մի նպատակ ունեմ, ասեմ որն է դա, որ այսքան խոսում ենք ու քննադատում ենք, բայց ասում եմ ավելի լավ է ոչ թե 6 անգամ կամ 106 անգամ անից ես խավարել, այլ մեկ մոնվար ես։ Հիմա ասենք ես ինչ կարող եմ անել, ես մշակույթի նախարար չեմ, որ այդ ամեն հարցերին պատասխան տամ եւ շատ եմ ուզում որ օգնած լինեմ։ Ինչ որ բան փոխվի, որ պիտի փոխվի, դրա անհրաժեշտությունը բոլորը զգում ենք, բայց թե ինչպես պիտի փոխվի, այստեղ պիտի մտածենք, բայց նաեւ պետք է խմբվենք ու մտածենք։ Օրինակ ես գտնում եմ, որ մեր պատանիների համար ես ուզում եմ գիրք պատրաստել, ասենք մի ժամանակ հաղորդում էի վարում մեկ ստեղծագործության պատմություն։ Թե ինչպես ասենք Այվազովսկին այս կտավը ստեղծել, թե ինչ կոմպոզիցիա կա, այսինքն տարական գիտելիքներ տաս երեխային։ Եվ ահա այդ գրքի միջոցով ասենք փորձենք հայ ժամանակակից նկարչության արդեն նշանավոր դեմքերին մենք հասուդարձնենք, որպեսզի չստացվի թե հայ նկարչությունը ավարտվեց Մարտիրոս Սարյանով կամ Աստված մի արածը վախենամ թե հայ դասական երաժշտությունը ավարտվի Տիգրան Մանսուրյանով, այսինքն սա սարսափելի բան կլինի։ Գրականությունը ավարտվի Հրանտ Մատեոսյանով, ասենք թե սա սարսափելի բան կլինի։ Դրա համար ես գտնում եմ, որ քանի որ կյանքը շարունակվում է, այսօր որքան խոսենք թե գրողները քիչ են, չգիտեմ, այդպես չէ։ Ուղղակի այս ժողովրդի համար, հայ ժողովրդի համար արվեստը իսկապես գոյաձև է։ Ուղղակի ոչ մեկը նախ չի կարող ծրագրավորել, ոչ էլ արգելել, որ մարդ ստեղծագործի, որովհետև դա մեր գեների մեջ կա։ Ինչու այսօր մեր ժողովուրդը չի ճանաչում մեր ժամանակակից գրողներին։ Ինչու չի կարդում։ Ոչ ժողովրդին է, ոչ արվեստագետին, այն միջին օղակինն է, որ պիտի կարողանա ներկայացնել, շատ կարևոր է ներկայացնել։ Մերձեցնել գրական կամուրջն է դեր։ Այսինքն այստեղ կամուրջաշինարարի հարցը կա, որովհետև կա եւ արվեստագետը, կա եւ հասցեատերը, բայց ով պիտի նետի այդ կամուրջը, այս մեկը պիտի մենք ուզենանք որ Լևոն, ձեզ որպես արվեստագետ, մշակութաբան, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ամենաշատը ինչն է ցավ պատճառում մեր երկրում, ինչ մտահոգություններ ունեք, վերջ 20 տարի անցավ մեր անկախությունից, բայց ձեր հայրենի քաղաքը Գյումրին դեռ, ինչպես ասում են, դեռ ճկված մեջքով է, հա, կանգնած մի քանի հազար գյումրեցի ընտանիքի հետ միասին։ Այնուամենայնիվ ինչ կուզեիք գոնե որ այս 2012-ին ինչպես մշակութային դաշտում ինչ որ բան փոխվեր աստիճանաբար, այնպես էլ մեր երկրում ողջ նաև ձեր հայրենիքում, հայրենի քաղաքում։ Գիտեք ինչ, իհարկե այս լուսավոր տոնը հենց Սուրբ Զատիկի հաջորդ օրը չէ ուզենա մի քիչ տխուր մտքեր, որ լուսավոր անցնի տարին, բայց նաև հիշեցրի Գյումրին, որը բաց վերք է ինձ համար։ Ոչ միայն որ ծնողներս են դեռ տնակի մեջ ապրում եւ հազարավոր ընտանիքներ են դերևս Ձեր ծնողներն էլ են տնակի մեջ։ Անմարդկային բան է։ Ես որ Գյումրի եմ գնում, ուղակի վերադարձից չեմ կարող մի քանի օր ինքս ինձ մեղավոր եմ զգում, բայց դարձյալ լծակ չունեմ։ Այսինքն լծակներից մեկը հետեւյալն է կամ առաջարկներից ես առաջարկում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության նախարարը աշխատասենյակը տեղափոխի Գյումրի որևէ տնակի մեջ, այնտեղ աշխատի այնտեղ եւ աշխատակազմի եւ ապրի այնտեղ։ Բնականաբար լուսացնի, որ այնտեղ լույսի մուտքը չի տարբերվում վագոն տնակի մեջ, թե ցերեկ է, իրիկունն է եւ այլն, եւ այդ հարցը երևի կլուծվի։ Միայն այդ դեպքում կլուծվի։ Հա, այդ դեպքում կլուծվի, եթե նա այնտեղ աշխատի։ Դե 2012-ին նաև խորհրդարանական ընտրություններ են գուցե այդ առիթով էլ ի վերջո լուծվի մի քանի հազար մարդու ընտանիքի հարց։ Աստծո ամեն օրը ես առավոտյան իմ աղոթքն է որ Գյումրիի հարցը լուծվի։ Ոչ միայն որ Շիրազի պատկերով ասած Հայաստանի աղն է, ու եթե մենք թույլ տանք ցրիվ գա այդ աղը, ուղղակի մենք անհամ ազգ կդառնանք։ Դրա համար առաջնային խնդիրներից մեկը Գյումրիի հարցը լուծելն է։ Երկրորդը այդ արտագաղթը, որ ամեն երկրորդը կամ երրորդ երիտասարդ իր ապական չի տեսնում, սա էլ է ցավալի բան։ Փորձում է մեկնել հայրենի։ Եվ տեսեք վերջերս որ Ամերիկայում էի, վերադարձել եմ, երևի ամեն երկրորդը ասում է ինչու վերադարձել, այսինքն չեմ հասկանում ինչու պիտի չվերադառնամ։ Եվ հիշում ուսանողներից մեկի խոսքը, որ գյուլաչկյան ինչքան պիտի մնաք, ասել շուտ եմ, վայ ինչ լավ է, ասում եմ, մեզ այստեղ խելացի մարդիկ են պետք։ Այսինքն ինչ է ստացվում։ Ուրեմն մենք թույլ ենք տալիս, որ
աղը, չգիտեմ, ամենալավը թողնեն գնան, այսինքն մենք ուղղակի առանց արվեստագետի, առանց մեր մտավորականության, ուղղակի ամբողջի կվերածվենք։ Բայց հազարավորները գնացել են այս 20 տարում արդեն։ Սա մեր կորուստն է։ Եվ մեկ էլ կմաղթեմ, որ այդ տգիտության, այդ հաղթարշավը, չգիտես, զորբայության, կաշառակերության, ինչ իմանամ, այդ բոլոր ինչ կան ցավեր կան, ուղղակի այս տարի իջիկ դառնան, անհայտանան, ինչ որ մի հրաշքով։ Միանգամից երևի իջիկ չեն կարող դառնալ, բայց Չէ, միանգամից չեն դառնալ, բայց պայմանները, համենայն դեպս ես մի բան գիտեմ, որ եթե իշխանությունը լինի, ամեն մեկը շատ ուզենք այդ բանը կստացվի, շատ ուզենք, ուղղակի ուզենք, այսինքն սիրենք մեր ժողովրդին, ուզենանք, որ այս ժողովուրդը իսկապես մերանի պես բան է հայ ժողովուրդը, ես միշտ հետևում եմ Ամերիկայում եղա, տեսնում եմ, թե մեր ամեն մի հայաստանցի, որ տանես Ամերիկա, ամեն մեկը մի այնտեղ չգիտեմ ինչ է դառնում, այսինքն միջավայրը պետք է լավացնել, որպեսզի մարդիկ իրենց ապական այս երկրում տեսնեն։ Բայց հայ մարդու կերպարը վերջի 20 տարիներին չի փոխվել, շատերը դժգոհ են դրանից։ Չէ, անշուշտ փոխվել է։ Հոգեկերտվածքի առումով, այսինքն փոխվել է ինչպես փոխել են։ Կարծես թե հերոսատեսությունը, հա, կարծես թե միտումնավոր այդ ուղղությամբ ակին արդյունքների է հասել։ Եվ ես չեմ ուզում առանձնացնել գովազ չնչեցնել 1-2, ասենք, որ ռադիոն ինչպես, բայց բոլոր դեպքերում պիտի ասեմ, որ կեցեն այն, ուրեմն ղեկավարներ ասեմ, այն մարդիկ պատասխանատուներ, ովքեր զգում ես իրենց հոգուցավը, մտահոգությունը, եւ ես ուզում եմ, որ այս տոնական սեղանների շուրջ մենք նաեւ իրոք ազգովի խմբենք, այնքան քիչ ենք արդեն մնացել, որ նախ եւ առաջ իրար սիրենք եւ իրար բարին կամենանք։ Այս սա էլ է փոխելու, ասում ես, գիտեք որ ասում ով է մտավորականը, ասեմ իմ բանաձևը, ով է մտավորականը նա է, ով ուրախանում է դիմացինի, հարևանի, ծանոթ անծանոթի ուրախությամբ։ Միսակ մեծարանց 20 տարեկանում ասում էր դուր ինձ դեր, ուրախությունն անանձնական։ Այ ինձ համար մտավորականը նա է, նույնիսկ ինքը կարող պարզ արհեստավոր է, բայց ինձ համար մտավորականը հոգի է նա։ Եթե նա ուրախանում է իր հարևանի, իր բարեկամի, ազգականի, նույնիսկ օտար անծանոթի ուրախությամբ։ Քչերն են մնացել այդպիսիք, հա, այսօր։ Ափսոսուր։ Ուզում եմ մի փոքրիկ հատված կարդալ 1998-ին, հա, արդեն բավական երկար ժամանակ առաջ գրած իմ մեկ հոդվածից, վերնագիրն է Մշակույթը մեր, ապրող եւ ապրեսնող։ Պատե անպատե ամենատարբեր առիթներով գիտաժողովի բարձր ամբիոնից լինի թե խնջույքի սեղանի շուրջ բաժակաճառ արտասանելիս շատ ենք սիրում գործածել մենք մշակութային ազգենք արտահայտությունը։ Ասում են բոլորը կամ գրեթե բոլորը մշակույթի հետ կապ ունեցող թե անկապ մարդիկ, ասացի մեջ խորամուխ լինելով, թե հենց այնպես, որպես գեղեցիկ խոսք։ Ընդ որում, եթե ուշադրություն եք դարձրել, շատերը հիշատակելով այդ արտահայտությունը, հիմնականում նկատի ունեն անցյալի մեր հարուստ հոգևոր ժառանգությունը եւ շատ քիչ մերօրյա իրողությունները ներկա գեղարվեստական կյանքը։ Այսօր քաղաքական եւ ոչ միայն քաղաքական շրջանակներում հպարտությամբ ենք նշում, որ մենք այլևս քաղաքականապես եւ միջազգայինորեն լիովին կայացած պետություն ենք։ Հրաշալի է, բայց դրա կողքին ինչու հաճախ մոռանալ պետության քաղաքացուն, հասարակ մարդուն, որը նույն այդ պետության կրողն է եւ կերտողն ի վերջո։ Հին հույներն օրինակ պոլիսի կողքին մշտապես հիշում էին պոլիսի քաղաքացուն, որն անվերապահ ու բարձրագույն արժեք էր այդ շրջանում եւ բոլոր գործողությունների հիմնական չափանիշը։ Մեր օրերի դառն իրողությունն այն է, որ մարդուց բացի ամեն ինչ իր արժեքն ունի։ Հասարակությունը կարծես չի գիտակցում իր իսկ քաղաքացու գեղագիտական դաստիարակության անհրաժեշտությունը, որը տեղի ունենում ինքնահոսով, հաճախ շուկայի օրենքների վայրի միջամտությամբ։ Այստեղից էլ քաղաքակրթվածության այն ցածր մակարդակը եւ մարտնչող գիտության այն խրախճանքը, որ տիրում է մեր շուրջ բոլորը։ Բոլորիս աչքի առջև հասակ է առնում այբը բենի չճոկող մի սերունդ, որի գործունեության պտուղները մենք տարիներ անց միայն կճաշակենք։ Արդեն այսօր նկատելի է հանցագործությունների այն նախադեպաճ ու բարոյական ցավալի անկում։ Ի վերջո առանց մշակույթի ազգը վերածվում է ամբոխի։ Շնորհակալություն, ամենայն բարի ձեզ հաջողություն եւ բեղուն ստեղծագործական կյանք այս 2012 թվականին։ Շատ շնորհակալություն, նորից շնորհավոր ամանոր։